Վիվարոյի հաջողակում այս անգամ 450 միլիոնից շատ շահումներ են պտտվում։ Հաջողակ իր ամեն օր անվճար ու շահիր։ Վիվարո։ Մենք իսկապես եզակի պետություն ենք։ Պատկերացրեք մի պետություն, որը խայտարակ պարտություն է կրել եւ բազմաթիվ փաստեր ցույց են տալիս, որ երկրի ղեկավարը ունի այդտեղ մեղավորություն։ Պատկերացրեք մի երկիր, որի նախագահան պահանջում է վարչապետի հրաժարակը։ Մի երկիր, որտեղ բանակը ամբողջ իր կազմով պահանջում է հրաժարակը։ Մի երկիր, որտեղ եկեղեցին պահանջում է հրաժարակը։ Մի երկիր, որտեղ ակադեմիան պահանջում է հրաժարակը։ Մի երկիր, որտեղ ժողովրդի 80%-ը դեմ է իշխանությանը եւ նրանց մի զգալի մասը պահանջում են հրաժարակը։ Էլով մնաց։ Ում է կառավարում ինքը։ Աշխարհում չկա այդպիսի պետություն, որի թվարկած հրաժարական պահանջներից մեկը երկուսը բավարար չլինեին մարդուն աշխատանքից հանելու համար։ Այս վիճակում այս իշխանությունը կառավարել չի կարող, այսինքն ես գտնում եմ, որ այս իշխանությունը արդեն դատապարտված է։ Մի օր կտևի, երկու օր կտևի, ամիս կտևի, թե ինչ, այս իշխանությունը արդեն դատապարտված է։ Ինչ խնդիրներ ունենք մենք հիմա լուծելու։ Առաջինը բանակի հարցը։ Բանակը ոչ միայն շտաբի ղեկավարի կողմից հրաժարական պահանջեց, այլ նաև 5 կորպուսի հրամանատարներ, բոլոր բարձրաստիճան զինվորականներ։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը, անօրինական հրամանագիր նրան աշխատանքից հեռացնելու։ Սահմանադրությունը ասում է, որ կա որոշակի ժամանակ, որից շուտ դու շտաբի պետին հանել չես կարող, օրենքը ասում է, որ այդ ժամկետը 5 տարի է, այսինքն ինքը ոչ մի իրավունք չուներ այդ բանը անելու։ Հրամանագիրը ստորագրել է, ուղարկվել է նախագահի մոտ։ Բնական է, որ նախագահն այդպիսի հրամանագիր ստորագրել չի կարող, բայց ինքը պարտավոր է հակաճառելով իր դիտողություններով հետ ուղարկել այդ պրոցեսը։ Ենթադրենք, էդ էլ աղեղավ։ Ինչ, բանակը հեշտությամբ ենթարկվի նրան, որ Նիկոլ Փաշինյանը իրանց ղեկավարին հանում է, չէ, բանակը կընդվզի, ես ոչ եմ անում, որ ընդվզի։ Ոչ մի անօրինական հրաման բանակը չի կարող կատարել։ Ոչ կարող է բանակը ենթարկվի մի հատ ինչ-որ 3 առաջորվա թղթակիցը կանգնած են դեր, ոչ մի բանի չհասկացող եւ բանակի ղեկավարությանը հանի։ Այսինքն դա մեր պայքարի մի ուղղությունն է, մենք բանակի հետ ենք եւ մինչեւ վերջ պաշտպանելու ենք բանակին, բանակը մինչեւ վերջ պաշտպանելու է մեր ժողովրդին։ Երկրորդ հենարանը, որը կա դեռ Նիկոլ Փաշինյանի մոտ, դա ոստիկանությունն է։ Ձեզ մի բան ասեմ, եթե բանակը ուժեղ կանգնած է, ոստիկանությունը չի կարողանա թփրտալ։ Եվ երկրորդը ես ճանաչում եմ ոստիկանության բազմաթիվ շատ արժանավոր սպայեր կար, բոլորն էլ դեմ են։ Երբեմն վախենում են, որ իրանց աշխատանքից հանեն, ոմանք ինքնուրույն են դուրս գալիս։ Ես պարտավորվում եմ, որ նոր իշխանությունները բոլոր նրանցով քաղաքական պատճառով ինքնական կամ զորով հեռացվել աշխատանքից կվերականգնեն նույն աշխատանքին։ Մենք թույլ չենք տա քաղաքական հետապնդումներ։ Երրորդ հենարանը դա իմ հայր խմբակցությունն է ազգային ժողովում։ Այսօր պետք է հավաքվեին, որպեսզի արտահերթ անցկացնեին, հանեին ռազմական դրությունը, որտեղ ցանկացած հայր վարչապետին հանելու, նոր վարչապետ նշանակելու, փոփոխություններ կատարելու չի կարելի երբ ռազմական դրություններ։ Խուսափեցին չկար, չեկան։ Ես կարծում եմ, որ այդ խմբակցության մեջ այնուամենայնիվ նորմալ մարդիկ կան։ Չեմ մանում ընթերցել եք, թե չէ, երեք ես նամակ գրեցի նույնիսկ այդ խմբակցությանը, ասելով, որ իրենց հենց շահը եւ իրենց պատիվն է պահանջում, որպեսզի դուրս գան այնտեղից։ Բայց մենք այսպիսի փորձ ունենք։ 88 թվականին մենք ուզում էինք, որ Գերագույն խորհրդի նիստ լինի, պատգամավորները չեկան։ Հատ բոլորին տներից հանեցինք, բերեցինք նիստից։ Նույնը կանենք հիմա։
ամբողջ կարևորությունը մեր նա է, որ մարդիկ ոչ թե պետք է հանդիսատեսի պես հերոսացի դեմ կանգնած սպասեն, տեսեղի չէ կատարվում, այլ հավաքվեն այստեղ։ Մենք իրականացնում ենք պլան A, ու պետք է ասեմ, որ մեծ հաջողությամբ։ Պլան A-ի մեր իրականացումը դեկտեմբեր ամսին հերիք էր, որ ցանկացած նորմալ իշխանություն հեռանալ։ Այս իշխանությունը նորմալ չի։ Հիմա դրան ավելացավ նաև բանակից ասումը, էլի չի հեռանում։ Շարունակենք մեր գործունեությունը մինչև հեռանալ։ Կամ մենք իրան կհեռացնենք, կամ գոյություն չունենա Հայաստան։ Իսկ եթե գոյություն չի ունենա Հայաստան, դա նշանակում է, որ մենք կդիմենք ցանկացած միջոցի, բայց մեր նպատակն է, որպեսզի առանց ցնցումների ամենախաղաղ ճանապարհով Հայաստանը կարողանա ձեռնազատվել այդ խելագարից։ Որպեսզի ցնցում չլինի, արյունահեղություն չլինի, հանդարտ ձևով մենք կարողանանք առաջ գնալ, պետք է, որ ժողովուրդը իր մասնակցությունը ցուցաբերի եւ այս ցույցերում եւ երթերում եւ իր կարծիքը արտահայտի ամենուրեք։ Ճակատագիրը Հայաստանի մեր ձեռքում չի, ձեր ձեռքում է, ժողովուրդ։ Ձեր ճակատագիրը ձեր ձեռքում է։ Ես մի անգամ ասել եմ, նորից կրկնեմ, համարձակվեք դառնալ երկրի տերը եւ նա կունենա ապագա։ Հայաստան, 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 Հայաստան։